Ես քեզ թույլ չեմ տվել եւ իմ նման երևի հարյուր հազարավոր հայեր քեզ թույլ չեն տվել նման արտահայտություն անես։ Չի նշանակում, մեր սաղ ճանապարհները ադրբեջանցիների համար բաց է։ Դատվելու ես, պատասխան ես տալու այս խոսքերի համար, տղա ջան։ Մեղք ես։ Ալիևը բնականաբար ինքը ոչ մի բան էլ չի համաձայնվելու, ոչ մի պայմանագիր էլ չի ստորագրելու, ոչ մի խնդիր էլ չի լուծվելու։ Հա, ճիշտ է, այնտեղ Արարատը ինչ որ կարծես թե էլի ծափ տվողներ եղան։ Ասել, այո, մենք պատրաստ ենք վճռականորեն լուծարել Մինսկի խումբը, բայց երբ որ կլինի խաղաղության պայմանագիրը։ Այսինքն խաղաղության պայմանագիրը բնականաբար չի լինելու, եւ Ադրբեջանի ուրեմն արդարացումը, որ ինքը չի ստորագրում